Պարոն Սիմոնյան, նախ ուզում եմ դուք խոսեք ձեր գործի հետ կապված, ձեր տանխուզարկության այդ գործը ինչ փուլում է, ինչ արեցին ի վերջո, ինչ գտան, ինչ հայտնաբերեցին։ Ոչ մի բան չենք գտել, դրա համար նաև երեխաների 3 անչափահասների հեռախոսները տարա եւ տարել են, հա, տարան։ Դե դադարք դուրս չեն գալու տանից։ Վերջի այդքան աղմկահարույց խուզարկություն էր եւ դադարք պետք չէր դուրս գալ ըստ երևույթին, դրա համար երեխաների հեռախոսները նույնպես վերցրեցին, որտեղ մենակ խաղեր են եւ իրենց այդ դպրոցական բաները, հա, չաթերը, այսպես ասած, խմբերը եւ տարան նոտատեդեր, որի մեջ ընդամենը 3 թուղթ էր դրացած, այն էլ կնոջս հadoop մանկավարժությանը վերաբերող նյութ էր, այդքան բան։ Այս պահին ոչ մի տեղեկություն չունեմ, ոչ էլ կարգավիճակ ունեմ, բացարձակ։ Ես այդ պահին ես կարգավիճակ չունեմ, ոչ մեղադրյալ եմ, ոչ կասկածյալ եմ, ոչ էլ վկա եմ, ես էլ չգիտեմ։ Հիմա այդ օրից հետո ես չեմ հանդիպել իրենց եւ տեղեկություն չունեմ, թե դրանից հետո ինչ է սպասվում։ Այսինքն խոզարկության ժամանակ չեն ներկայացրել, թե որ գործի շրջանակներում են խոզարկությունների իրականացնում։ Տեսեք, այնտեղ գրած է ըստ փաստական տվյալների, որտեղ կա նաև ձեր անունը շրջանառվող, բայց ես բացատրեցի, որ այդ ձայնագրությունները, որոնք կային, 6-5 տարբեր ձայնագրություններ են, որի մեջ ես չկամ եւ չեմ էլ կարող ասել, կարող այնտեղ ձայնագրություն կա, որը մեր թիմագիստների հետ կապ չունի, կամ այն թիմագիստներն են, որոնց ես չեմ ճանաչում, քանի որ ընդրական փուլի ժամանակ 300-400 կամավորներ են միանում քաղաքական թիմին, եւ ինչ իմանաս այդտեղից քանիսն է իշխանությունը ներդրել, մեղք չառնենք, բայց ամենայն դեպս վարկած, եւ կարող է հենց այդ ձայնագրություններն են հրապարակել, որի մեջ ես չկամ։ Մեկ ֆրազայի մեջ կամ, որտեղ Տիգին Հասմիկը, մեր պատգամավորի տեխնազուներից, ասում է, որ ամեկը ձեր գլխուն բաներ մի կարեք, գոյություն ունի պատասխանատուի ինստիտուտ եւ կոնկրետ անձանց նշելով ձեր պատասխանատուն ես ինչն է, այն մեկինը ես եմ, իմը Սիմոնյան Կարենն է եւ ես նշեցի, որ պատասխանատուների ինստիտուտով ընդրապայքարի մեջ մտնելը ամենակարևոր առավելություններից մեկն է, որ Հայաստան դաշինքը ուներ, որ ամեն մեկի գլխին բաներ չանի եւ հենց դա էլ ցույց տրվեց քարոզարշավի ընթացքում, որ մեր թիմի կողմից որևիցե ավելորդություն չեղավ։ Պարոն Սիմոնյան, խոզարկությունը համընկավ այն օրվա հետ, երբ որ էլի ավականուն նիստ էր, հնարավոր է նաեւ ավականուն նիստը տապալելու համար էր նաեւ դա իրականացնում այդ խոզարկությունը։ Դե տեղ է տալիս մեզ կասկածելու, որ հենց դրան էլ միտված է եղել, որովհետեւ 12-ին 12:00 նիստն է տեղի ունենալու եւ 11:30 ինձ մարզբեդարանի դիմացի լուսացույցի տակ կանգնեցրեցին մեքենայից եւ վարորդին ասեցին, որ շրջվեք հետ գնում ենք տուն խոզարկության։ Այլապես կարող են առավոտ ստանդարտ իրեն ժամին 5-ին 6-ին գալ եւ խոզարկությունը ավարտվելուց հետո հնարավորություն ունենայի ներկա գտնվելու հավականու հերթական նիստին։ Երեխաները վախեցել են, որ եկել են խոզարկությունների, ինչ հոգեվիճակ։ Ես չնկատեցի վախ երեխաների մեջ։ Պարոն Սիմոնյան, քննարկվում է Ավետիս Առաքելյանի մանդատ վերջնելու հարցը, արդյոք ձեր հետ քննարկվել է դա, ի վերջո դուք ձայն տվեցիք Վարդան Ղուկասյանին, որը եւ առաջին տեղակալ կարգեց Ավետիս Առաքելյանին այն պայմանով, որ հանկարծ Գյումրու իշխանությունը չփլուզվի։ Եվ եթե Ավետիս Առաքելյանը վերցնում է մանդատը, արդյոք սրանով չեք նպաստում, որ Նիկոլ Փաշինյանի արդարեր ընտրություններ իրականացնելու այդ հայտարարությունը արագ իրականանա։ Ասում եք քննարկվում է, բայց ես հայտարարություն դեռ չեմ լսել։ Իսկ քաղաքականության մեջ կարող է ամեն ինչ քննարկվել բացի ճշմարտությունից։ Հետևաբար սպասենք, տեսնենք կլինի հայտարարություն թե ոչ, հայտարարության հիման վրա նոր եզրակացություն կանենք եւ մեր թիմով մեր հայտարարությունը կանենք։ Քանի չկա հայտարարություն, ինչ էլ ասեմ, օդի մեջն է դուրս գալու։ Պարոն Սիմոնյան, բայց տեսեք,
նաև ձեր մասով էր քննարկումը, որ եթե Ավետիս Առաքելյանը վերցնում է խորհրդարանում իր մանդատը եւ գործուղի խորհրդարան, այստեղ պետք է փոխքաղաքապետ նշանակվի եւ ձեր եւ Լիզա Գասպարյանի թեկնածության մասին են խոսում։ Դուք արդյոք հակված եք նման օրինակ սցենարի դեպքում նշանակվել փոխքաղաքապետ, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ ձեր նկատմամբ էլ արդեն այդ քրեական գործերի սկիզբը դրվել է եւ եթե ուզենան նաև ձեզ կարող են կալանավորել։ Եթե մտել եմ պայքարի մեջ, ուրեմն քիչ է հետաքրքրում նմանատիպ հետապնդումները, որովհետեւ ես քաղաքական քայլ անելուց հրաժարվեմ կամ հետ մնամ։ Դա միանշանակ բացառեք, որովհետեւ դա լուրջ էլ չի դիտվում, այսինքն մարդը մտնի քաղաքականության մեջ չհասկանալով, որ կարող է նույնիսկ հետապնդվել իշխանության կողմից, ուրեմն շատ անլուրջ է։ Բացառենք այդ բանը, իսկ ինչ է քննարկվում, նորից ես տեղյակ չեմ, տեղյակ եմ լինում մամուլից, երբ որ հայտարարություն լինի եւ անցնենք գործնական փուլի, այդ ժամանակ նոր կարողանամ նմանատիպ հարցերի կոնկրետ պատասխաններ տամ։ Իմ մասով, մեր թիմի մասով պատրաստ ենք ամեն ինչի, ինչը որ օգուտ է տալու մեր քաղաքին, մեր երկրին եւ մեր բանիմաց գրագետ քաղաքացիներին, ովքեր մեզանից ակնկալիք ունեն։ Այսինքն դուք պատրաստ եք նման օրինակ սցենարի դեպքում փոխքաղաքապետի պաշտոն։ Սցենարներ չքննարկենք, որովհետև դրանք իզուր ժամանակի կորուստ են, ես ասացի, որ պատրաստ ենք օգուտ բերելու մեր քաղաքին, մեր երկրին։ Պարոն Սիմոնյան, բայց ամեն դեպքում հնչել է հայտարարություն Նիկոլ Փաշինյանի կողմից արտահերթ ընտրությունների մասին։ Այս սցենարը, երբ որ իշխանությունը արդեն շրջանառվում է եւ հաստատ գնում է այդ ճանապարհով, դուք ինչ ելքեր եք տեսնում կամ ինչպես եք պատրաստվում պայքարել այդ սցենարի դեմ, որովհետեւ գոյություն ունի իշխանական լծակներ եւ ամեն ինչ Փաշինյանի ձեռքում է, այսպես ասած, պետական ուժային կառույցներ։ Այս սցենարի դեմ կարող է այսօր օրինակ ավականին, ընդդիմադիր ավականին կանգնել։ Երկու մասի բաժանեմ ձեր հարցը, մեկը որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է արտահերթ ընտրությունների մասով, կարող է լինել խոշորացման անվան տակ, որը դատապարտելի է, այսինքն Գյումրեցու քվեն անտեսվի եւ գնալ խոշորացման, այսինքն մեկ փոքր գյուղ կպցնելով փորձել նոր ընտրության, այսինքն ժողովուրդը որևիցե հավատ էլ չի ունենա, որ գնակամքը արտահայտի եւ այդպես մնա դիրքորոշումը։ Առաջի մասը էս է եւ երկրորդ մասը ավականու միջոցով փորձել ուժերի նկատմամբ այս ուժերը կարող են նորից ապացուցել, որ միասնական ընդդիմությունը կարող է հաղթել իշխանությանը։ Նայեք, յուրաքանչյուր քաղաքական ընդդիմադիր ուժ ինքը պետք է հասկանա պահի լրջությունը եւ ոչ թե զբաղվի վերմագիր վրա քաշելով, այլ համընդհանուր Գյումրու շահերից առաջնորդվելով։ Հիմա որքանով կստացվի դա ընդդիմության մոտ չենք կարող ասել, բայց այս պահին, որ ես չեմ տեսնում քաղաքական ուժ, որը ուզենա վիժեցնել մեր ընդդիմադիր համախմբվածությունը, դա տեսնում եմ։ Բայց ապագայի վրա գարանտիա տալ ես ոչ մի բան չեմ կարող ասել։ Հետևաբար գա ժամանակը հասկանանք, բայց ինչ որոշում էլ որ կայացնի ընդդիմությունը, անպայման պետք է բխի Գյումրեցու քաղաքացու եւ այն 30,000 ընդդիմադիրների անունից, շահերից, որոնք օգուտ են բերելու քաղաքին։ Այլ ելք միանշանակ դատապարտելի է եւ մեծ պատասխանատվություն տվյալ քաղաքական ուժի համար։